Փարեվցես։ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի նախագահի շնորհակալական խոսքը։ Մերկելը եւ Փաշինյանը Բերլինի մեջ քննարկեն համակորձակցության օրագարկը։ Արցախի մեջ արևտրական հիմնարկներու թիվը անցած տարի ավել ծեր է 716-ով։ Նախագահ Սահակյան։ Գերմանիան կշարունակեն վազեցնել Թուրքիայի վաճառվող զենքի ձավալները։ Այդ տանֆայի ռազմագայանը վերջինը պիտի ելա Սուրիայեն ամերիկյան զորքերու թուրսպերման նախագիծով, NBC։ Կյանք են հերացեր է հայտնի քյուրդ երաժիշտ Էկիտե Ջիմոն։ Համահայկական յոթերորդ խաղերում բացումը պիտի գայանա Ստեփանագերդի մեջ օգոստոսի 6-ին։ Աղվան Դոնագանյան, Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի նախագահ։ Մեծարքո բարոն նախագահ, Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի եւ անցամբ իմանունով իսկ դե գշնորավորեմ ցեզի որպես Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նորընտիր նախագահ։ Ինչպես գիտենք, 17 դեկտեմբեր 2004 թվականին Շուշիի մեջ հիմք դրիկ Արեմեդյան Հայաստանի ազգային խորհրդարանին, այն ազգային խորհրդին, որ դարիներ հետո դարձավ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության հիմքը։ Հայոց Պետականության հաջող ձևավորման վկայությունն է եւ անկախության ճանապարհին մեր ժողովրդի թարավոր իղծերու արդացոլումը։ Միասնապար իրականացուցերեք հայ ժողովրդի միասնական պայքարի սկիզբը։ Բազմազան գաբերու ընդլայնման քաղաքականության ամրապնդերեք բեդության հեղինականությունը։ Միջազգային ասպարեզեն ներս եւ կորձնգերային հարաբերություններ գարուցերե օդար բեդություններու հետ։ Մենք մեծ կողանակությամբ ընկալեցինք այն լուրը, որ դուք հասերեք մագի փնիկ ժողովուրդներու հանցնաժողով։ Առաջին անգամն է, որ հայասկը գահաստատե իր փնեգությունը։ Առաջին անգամն է, որ հայասկը գահաստատե իր փնիգությունը, որպես հայկական լեռնաշխարի փնիկ զավակներ։ Անկախ Արեմեդյան Հայաստանի կարևորագույն նվաճումներեն մեկը պետք է ելա հզոր փանագի ստեղծումը, որն ունակ ելա անսասանորեն պաշտպանելու Արեմեդյան Հայաստանի Հանրապետության եւ դարակիր հայերու անվտանգությունը եւ յետմղե որևէ անսպասելի հարցագում։ Եվ այդ նվաճումներուն մեջ անվիճելի է անցամբ ծեր վաստակը։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի պատգամավորներու անունով ցեզի կցանգանամ անգոդրում բայկարի գամք, հանուն Արեմեդյան Հայաստանի Հանրապետության եւ հանուն հայ ասկին։ Հավատացեք, պարոն նախագահ, որ մենք այսուհետև պիտի համախմբվենք ազգային շահերու պաշտպանության ուղված ծեր քաղաքականության։ Ցեզի եւ Արեմեդյան Հայաստանի բոլոր քաղաքացիներուն գմախտեմ հաջողություններ, համագարկի գայուն, զարգացում եւ մեր հայրենիքի փարորություն։ Խորին հարկանքներով Աղվան Դոնագանյան, Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի նախագահ։ Պաշտոնական այցով Գերմանիա Օտաշնային Հանրապետության մեջ գտնվող Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը փետրվարի 1-ին հանդիպել է Գերմանիա կանցլեր Անգելա Մերկելին հետ։ ԿՏՀ կանցլեր Անգելա Մերկելը ողջուներ եւ կարեւորել է Հայաստանի վարչապետի պաշտոնական այցը Գերմանիա, վստահություն հայտարարելով, որ այն նոր աստակ պիտի հաղորդե հայ-գերմանական բարեկամական համագործակցության։ Անգելա Մերկելը նշել է, որ Գերմանիան շահակրկրված է Հայաստանի հետ հարաբերությունների հետակա զարգացմամբ եւ պատրաստ է քննարկելու երկկողմ գաբերու ընդլայնման հերանգարները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտնել է Գերմանիա այցելելու հրավերի եւ ճերմ ընդունելության համար, կարեւորելով Գանցլեր Մերկելի հետ գրգին հանդիպելու եւ հայ-գերմանական հարաբերությունների ամրապնդման ուղված կարեւոր քննարկումները շարունակելու հնարավորությունը։ Զրուցակիցները քննարկեն հայ-գերմանական հարաբերություններու օրագարկին վերաբերող հարցերու լայն շրջանակ, երկկողմ ու բազմակողմ ծևաչափող փոխգործողության, Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները, միջազգային եւ դարաշրջանային հարցեր։ Զրուցակիցները մտքեր փոխանակեն նաեւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի ղարկավորման հարցերուն շուրջ։ Երկուս տեղ ընդգծերը ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահության շրջանակեն ներս Փանակցային կորձընթացի կարևորությունը, որպես խնդիրով զբաղվող միակ միջազգային լիազորություն ունեցող ծևաչափ։ Արցախ պրեսի թղթակցին հաղորդմամբ այսօր մասին այսօր փետրվարի 1-ին դեղի ունեցած կառավարության անդրանիկ նիստին հայտնել է Արցախի Հանրապետության նախագահ Փակո Սահակյանը, նշելով, որ Արցախի Հանրապետության մեջ կորձարար միջավայրի մրցակցության առավելություն դարձնելը բեդության դնդեսական քաղաքականության այս տարվա նախաշեմին ծերնարգված օրենսդրական փոփոխություններուն շնորհիվ բարելավել է փոքր եւ միջին ծերնարգադիրական իրավական դաշտը, որը շագիտ հետևացել են հարգային բարդավորությունները։ Այդ ամենը միտված է հարգային հավասարության եւ արդյունավետության սկզբունքներու ապահովման, ավելցուցել է Հանրապետության նախագահը։
Գերմանիան Թուրքիայի զենք վաճառելու բարակային անպայմանի հաշվիգարն է Սուրիո մեջ կորձող զինված քրթական ջոկատներու թեմ, անոնց կիրառման վտանգը։ Դեգացուցերը Գերմանիո ֆինանսներու նախարարությունը։ Ի պատասխան Պունտենստանկի ցախ կուսակցության խորհրդարանական խմբակցության գրավոր հարցումին։ Նախարարության մեջ ընդգծել են, որ կառավարությունը մանրագրգիտ կուսումնասիրի Թուրքիայի զենք արդատրող գերմանական ընկերություններուն ուղված հայտերը։ Բացի այդ, Թուրքիո մեջ 2016 թվականի հուլիսի 15-ին դեղի ունեցած ռազմական հեղաշրջման փորձին ու անոր հաջորդած ներքաղաքական լարված զարգացումներուն հետևանքով Գերմանիան խստացուցել է Թուրքիայի զենք վաճառելու ավելի վաղ հստակեցված պայմանները։ Ամերիկացի զինվորականները Սուրիայեն ամերիկյան միացյալ նահանգներու զորագազմը դուրս բերելուն մտադիր են միայն կորձընթացի ավարտական փուլին, լքելու այդ տանֆայի ռազմագայանը, որը դեղեկացուցել է Սուրիո Արաբական Հանրապետության, Իրաքի և Հորդարանի սահմաններուն գծման դեղին։ Այսօր մասին ինչպես կդեղեկացնե Armen Press-ը, հայտներ է NBC ամերիկյան հեռուստայալիքը։ Անոր աղբյուրներու խոսքով Պենտագոնի մեջ չեն բացարեր, որ ամերիկյան միացյալ նահանգներու նախագահ Դոնալդ Տրամփը գրնա փոխել Սուրիայեն ամերիկյան զորքերու դուրսբերման ծրագիրները և որոշել որոշ զորամասեր ցկել նշված ռազմագայանեն մեջ։ Ինչպես կընդգծվի հրապարակման մեջ, ամերիկյան միացյալ նահանգներու վարչագազմեն ներս կշարունակվին բանավեճեն այն բանին շուրջ, թե ընդհանրապես արդյոք պետք է հեռանալ այդ ռազմագայանեն։ Վերջին շաբաթներուն երգիր փոխադրվել են լրացուցիչ ուժեր, որոնք պետք է աջակցություն ցուցաբերեն ամերիկյան միացյալ նահանգներու զորքերու դուրսբերման։ Գսպասվի, որ այդ գործընթացը ավարտվի Կարնանգեսերուն։ Հաղորդել է ՏԱՍ գործակալությունը։ Յանկեն հերացերը հայտնի արվեստագետ Իգիտե Ջիմոնը, որն առավել հայտնի է Միրի Բիլուրե անվամբ։ 87 տարեկան հասակին Երևանի մեջ մահացել է հայտնի քյուրդ դուդուգահար Իգիտե Ջիմոն։ Ջիմոն ծնվել է 1932 թվականին Հայաստանի Էրդեշեր քյուղին մեջ։ Անոր ընտանիքը ավելի վաղ աքսորելով արևմտյան Հայաստանի Վանի Օզալպ նահանգեն, հաստատերով Հայաստանի մեջ։ 1955 թվականին Ջիմոն սկսել է աշխատել Երևանի ռադիոյի քրդերեն բաժնին մեջ, որպես երաժիշտ։ Ջիմոն Երևան ռադիոյեն ներս իր սպաղեցուցած ցիրկին զուգահեր ավարտել է նաև Ռոման Օսմելիքյանի անվան երաժշտական ուսումնարանը։ Համայկական 7-րդ ամառային խաղերու բացման արարողությունը պիտի գայանա օգոստոսի 6-ին Ստեփանագերդի մեջ։ Armen Press-ի հաղորդմամբ նախնական դեղեկություններուն համաձայն խաղերը ամբողջապես պետք է գայանա Արցախի մեջ, սակայն դակավին միան բացման պաշտոնական արարողությունը ծրագրավորած է Ստեփանագերդի մեջ, ինչի պիտի գայանա օգոստոսի 6-ին։ Օգոստոսի 7-ին թիմերը բդույտով մը պիտի շրջին Արցախով և պիտի վերադառնան Երևան, ուր սկիզբ կառնե խաղերում մեկնարկը։ Խաղերում փակման պաշտոնական արարողությունը պիտի գայանա օգոստոսի 17-ին։ Այլ թիմերու շարքին համահայկական խաղերուն հանդես պիտի գա նաև Արևմտյան Հայաստանի հավաքականը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ջիվանի ընկեր գադարումը։ Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղությամբ։